Ողջույն սիրելիներ։ Գիտեք, ես նկատել եմ, որ շատերն այսօր ունեն իրենց պատկերացումները կապված հավատքի հետ եւ կապված Աստծո հետ։ Երբ որ մենք լսում ենք ինչ-որ բան, մեր մտքի մեջ մենք ձևավորում ենք պատկեր եւ հետո լսելով այդ խոսքը, այդ բառը մեր պատկերացումներն է առաջ գալիս, մեզ հուշելով, թե ինչի մասին է խոսքը։ Նույնպես մենք կարող ունենանք պատկերացում Աստծո մասին, որ մենք քանի դեռ չենք հանդիպել Աստծուն, բայց մենք ունենք պատկերացում մի Աստծո մասին, որը մեր երևակայության Աստվածն է։ Եվ մենք նույնպես ունենք հավատքի մասին երևակայական պատկերացում։ Եվ մենք մի օր իրականում կզարմանանք, երբ բախվենք իրականությանը եւ տեսնենք, թե ինչ է նշանակում իրական հավատք եւ ով է իրական Աստված։ Եվ երբ որ մենք համեմատենք մեր պատկերացրած հավատքը եւ մեր պատկերացրած Աստված, շատ հնարավոր է համչընկնեն իրար։ Մենք այս սկզբունքով ենք նույնպես ընկերներ ընտրում, այս սկզբունքով ենք մենք կողակից ընտրում նրա մասին, ինչ պատկերացում մենք ունենք։ Մենք ենք հորինում շատ բաներ եւ շատ հնարավոր իրականության հետ համչընկնի, բայց դա է մեր պատկերացումները ապագայի հետ կապված։ Բայց երբ որ մենք բախվում ենք իրականությանը, այդ ժամանակ ենք տեսնում իրականությունը։ Հետարքի է, թե ինչ է տեղի ունեցել Նազարետում, որ ստիպեց ժողովրդին մերժել նրան, ով եկել է նրանց ազատելու։ Սրան մասին մեզ հիշեցնում է Նաթանայելը, ով շատ քիչ է խոսել Աստվածաշնչում, բայց ինչ որ բան նա ասել է։ Ընդհանրապես շատերի մոտ Հիսուսի մասին պատկերացումներն այս է, որ Հիսուս Քրիստոս շատ բարի է, որ նա շատ ներող է, միշտ ողորմած է, միշտ հանդուրժող է, միշտ օրհնող է, ամեն դժվար իրավիճակում հասնող է, մեզ բարձրացնող է։ Եվ գիտեք, շատ ճշմարտություն է, բայց Հիսուս Քրիստոս ունի նաև բնավորություն, որը մեղքը չհանդուրժելն է, բարկանալն է, դատաստան անելն է։ Եվ գիտեք, սա էլ է Հիսուսը։ Եվ մենք, երբ որ ունենք մեր պատկերացումները մեր հորինված Հիսուսի նկատմամբ, երբ որ մենք բախվում ենք իրական Հիսուսին կամ հանդիպում ենք ունենում իրական Հիսուսի հետ, գիտեք, փոխվում է մեր պատկերացումները Հիսուսի նկատմամբ։ Եվ Իսրայելի ժողովուրդը նա էլ ուներ իր պատկերացումները Մեսիայի վերաբերյալ, թե ինչպիսին պետք է լինի Մեսիան, որտեղից պետք է գար Մեսիան։ Մեսիան իրենց թակավորն էր, որին երկար տարիներ իրենք սպասում էին։ Նրանք չէին պատկերացում, որ Մեսիան, ով թակավոր է, պետք է ծնվեր մսուրի մեջ, պետք է ավանակի վրա նստած մանկար։ Նրանց պատկերացումները այլ էր Հիսուսի նկատմամբ։ Եվ երբ որ Հիսուս Քրիստոս եկավ աշխարհ, մարդկանց պատկերացումները և իրականությունը համչընկավ իրար։ Եվ մտածում ենք, թե ինչի համար պետք է Հիսուսն ապրեր Նազարետում և անվանվեր Նազովրեցի Հիսուս։ Գիտեք, հետարքիր է այս պահը, որովհետև Նազարետը այդքան էլ հայտնի չէր իր լավ անունով կամ ընդունվածությամբ իսրայելացիների կողմից։ Եվ երբ որ Հիսուս Քրիստոսի աշակերտներից Փիլիպոսը գալիս է Նաթանայելի մոտ, ով հիացած էր Հիսուսից, որ նոր Հիսուս Քրիստոս հավաքում էր իր աշակերտներին, և Փիլիպոսը գալիս է իր ընկեր Նաթանայելի մոտ, ով Հովանու ավետարանի մեջ է անվանվում Նաթանայել, մյուս ավետարանների մեջ անվանվում է Բարտիղումիոս, Փիլիպոսը գալիս է Նաթանայելի մոտ և հանդիպում է ունենում։ Եվ Հովանու ավետարանի առաջին գլխի 45-րդ խոսքը այսպես է ասում. Փիլիպոսն էլ գտնում է Նաթանայելին և ասում նրան. «Նա, որի մասին գրեց Մովսեսը օրենքում և մարգարեներն էլ, գտանք նրան. Հովսեպի որդի Հիսուսին Նազարետից»։ Նաթանայելի ռեակցիայից մենք հասկանում ենք, որ Նազարետի բնակիչներն այդքան էլ ընդունված չէին։ Բայց կար մի պահ, երբ Հիսուս Քրիստոսն ինքն էր գնում Նազարետ և խոսքի մեջ ասում է, որ նա այդտեղ չկարողացավ հրաշքներ անել, որովհետև մարդկանց սրտերը փակ էին և նրանք չընդունեցին Հիսուսին, որովհետև նրանց միջից էր դուրս եկել։
եւ այդ պատճառով նրանք բաց թողեցին այն հրաշքները, որ Հիսուս Քրիստոս կարող էր աներ այդ քաղաքի մեջ։ Գիտեք, այս պատմությունը մեզ օգնում է հասկանալու, թե ինչու ենք շատ ժամանակ մարդկանց վանում մեզանից։ Վանում ենք մեզանից մարդկանց սերը, եւ գիտեք, իրականում մենք մերժում ենք այլ բան։ Երբ Ֆիլիպոսը ասաց, որ գտել ենք նրան, նա դալեր ուրախանում է սկզբից, բայց երբ որ ասում է, թե որտեղից է Հիսուսը, որ Նազարեթից է, նա տնայինը տխրում է։ Եվ 46-րդ խոսքի մեջ շարունակությունն ասում է, եւ Նատանայելը ասեց, կարելի է, որ Նազարեթից մի բարի բան լինի։ Ֆիլիպոսն էլ նրան ասեց, արի եւ տես։ Գիտեք, այն մարդիկ, ովքեր վիրավորում էին Հիսուսին, չէին ընդունում, նրանք հայտնվում էին թակարդում։ Եվ պատճառը, թե ինչու էին նրանք մերժում Հիսուսին, գիտեք, հանդիսանում է այն, որ նրանք իրականում մերժում էին իրենք իրենց։ Նազարեթը վատ համբավուն էր, որովհետև Նաթանայելը միանգամից ասում է, ինչպես կարելի է, որ Նազարեթից լավ բան դուրս գա, բարի բան դուրս գա։ Գիտեք, հենց այսպես էլ վերաբերվում ենք ինքներս մեզ, որովհետև մենք գիտենք մեզ, մենք գիտենք, թե մենք ով ենք։ Երբ նրանք մերժեցին նրան, սկզբից գիտեք, մենք կարող է զայրանանք, թե ինչի չընդունեցին, բայց հետո հասկանում ենք, որ նրանք իրականում սկզբից Հիսուսին չմերժեցին։ Նազարեթը վատ համբավուն էր եւ հատուկ սեր չէր վայելում շրջապատի կողմից։ Դա գիտեք, Երուսաղեմը չէր կամ այլ կրոնական վայր չէր, եւ շատ-շատերը կարող է հենց այդպես էլ մտածեին, որ Մեսիան գոնե պետք է Երուսաղեմից լիներ։ Գիտեք, նրանք Հիսուսի կատարած հրաշքների պահով հարցեր չունեին, խնդիր չունեին, որ ընդունեին կամ չընդունեին, այլ նրանք խնդիր ունեին ընդունելու, որ Հիսուսը նրանցից մեկն էր, լինելով Նազարեցի։ Սիրելիներ, կա մեր մեջ ինչ-որ կարծիք, որը տարեց տարի ձևավորվել է մեր մեջ, հիմնվելով անհաջողությունից ու ցախողումներից։ Գիտեք, հետո մենք սկսում ենք կամաց-կամաց հավատալ, որ մեզանից ինչ-որ լավ բան դուրս չի գա։ Մեզանից ոմանք հիմա կարող է հայտնվել են այս Նազարեթի այսպես կոչված թակարդում, երբ որ մեր հետ անցյալում ինչ-որ վատ բան է տեղի ունեցել, եւ շատ հնարավոր է ոչ մեր մեղքով, եւ մեր մեղքը շատ ժամանակ դրանում կարող է չլինի էլ, բայց դառնա մեր կյանքի մեջ բանդ։ Այսօր կարող է իրականում գտնվես անհաջողության բանդի մեջ, հարաբերությունների ցախողման բանդի մեջ, կախվածությունների բանդի մեջ։ Եվ այս հարցը տաս, թե կարող է արդյոք քեզանից ինչ-որ լավ բան դուրս գալ։ Հետաքրքիր է, որ նրանք սկզբից ուրախացան, բայց հետո սկսեցին փճացնել այն, ինչը սկզբից ուրախացրել էր նրանց, որովհետև նրանք չէին հասկացել, թե ով էր նա։ Դրա համար, սիրելիներ, ասում են, որ կարևոր է Հիսուս Քրիստոսի հետ հանդիպումը։ Երբ որ մենք հանդիպում ենք նրան, նա դառնում է իրական մեր կյանքի մեջ։ Այլ բան է, երբ որ մենք պատկերացում ունենք, թե ով է Հիսուս, այլ բան է, երբ որ մենք ճանաչում ենք նրան, հանդիպելով նրան։ Եվ երբ որ նրա մեծությունը, իրականում մենք համեմատում ենք մեր էության հետ, մենք սկսում ենք զգալ մեզ այնպես, ինչպես զգացին այն մարդիկ Նազարեթից, ովքեր մերժեցին և հետրեցին Հիսուսին։ Գիտեք, հարցը նրանում չէ, թե մենք չենք հավատում, որ Աստված մեծ է։ Ուղղակի մենք չենք հավատում, որ մեզանից կարող է ինչ-որ լավ բան դուրս գալ։ Եվ շատ բաներ, իրականում մենք մտածում ենք, որ չենք էլ կարող անել։ Եվ հիմա մենք տեսնում ենք, որ շատերը կարող է հայտնված լինեն այս Նազարեթի ծուղակի մեջ, երբ որ մի քանի սխալներ են արել։ Մենք գիտենք, որ Հիսուս Քրիստոս բժշկող է, նա հրաշագործ է, եւ ոչ թե մենք կասկածում ենք այսօր նրա հրաշագործության վրա, այլ կասկածում ենք իրականում ինքներս մեր վրա։ Խնդիրը, գիտեք, մեր մեջ է, սիրելիներ, որովհետև որքան էլ այսօր Աստված ուզենա մեր մեջ ինչ-որ բան անել, գիտեք, հնարավոր է ոչ մի բան տեղի չունենա, որովհետև մենք ինքներս ենք փակել այսպես կոչված Նազարեթում։ Ճիշտ է, մենք կարող ենք քարոզներ լսենք, լավ երկեր երկենք, բայց Հիսուս Քրիստոս սահմանափակված լինի մեր մեջ այն ծուղակի մեջ, ինչպիսին, որ մենք ինքներս ենք մեզ կարծում։ Գիտեք, Նազարեթը
այնքան աննշան ու վատապանված քաղաք էր, որ Նաթանայելն ասում է՝ միայն ոչ այդտեղից։ Գիտեք, հենց այդպես է Սատանան է շատ ժամանակ ասում՝ միայն ոչ դու։ Միթե դու կարող ես երեխաներ դաստիարակել, միթե դու կարող ես լավ խնամք տանել քո ընտանիքին, միթե դու կարող ես լավ վաստակել, միթե դու կարող ես իմաստուն լինել, միթե դու կարող ես շրջապատում հաջողակ լինել, ընդունված լինել, աշխատանքի մեջ հաջողակ լինել։ Գիտեք, Սատանան միշտ կասի, թե մենք ինչը չենք կարողանել։ Մենք կարող ենք Աստծո զորության մեջ գտնվենք, բայց ոչ մի բան էլ չստանանք։ Գիտեք, նրանք Հիսուսի կողքին էին, բայց չընդունեցին դա և մերժեցին։ Բայց իրականում տեսնում ենք, որ նրանք ոչ թե սկզբից Հիսուսին մերժեցին, այլ բանը նրանում էր, որ նրանք էին մերժված։ Եթե մարդիկ քո մասին, գիտեք, բավական երկար ժամանակ կարող է խոսեն ինչ-որ բան, կամաց-կամաց դու սկսում ես ընդունել, որ դա այդպես է։ Ես հավատում եմ, որ այդ ժամանակ Նազարեթի ժողովուրդը ոչ թե սկզբից Հիսուսին մերժեցին, այլ իրենք իրենց մերժեցին։ Դուք Աստծուն նայում եք իրականում այն պրիզմայով, ինչը որ մենք մեր մասին ենք մտածում։ Եվ ձեր մնացած կյանքում, սիրելիներ, եթե դուք ոչինչ եք կարծում ձեզ, ապա ձեզ համար դժվար կլինի պաշտել այն Աստծուն, ով մտածում է, որ դուք արժանի եք նրան, որ ինքը մահանար ձեր համար։ Ուզում եմ, որ սիրելիներ, այսօր ազատվենք այն վիճակից, որ հնարավոր է մեզ մերժել են, բայց շատ հնարավոր է, որ իրականում մարդիկ ոչ թե ձեզ են մերժել, այլ կարող է ձեզ մերժել են այն պատճառով, որ իրենք ներկուստ խնդիրներ ունեն։ Այդ մարդկանց հնարավոր է շատ հիասթափեցրել են, կամ ինչ-որ մեկը ցավ է պատճառել, իսկ դու մտածում ես, թե ինչը քո մեջ այն չի, ինչի քեզ չեն գնահատում, բայց ոչ թե քեզ չեն գնահատում, այլ իրենք իրենց չեն գնահատում, որովհետև ինչ-որ բանից դեռ չեն բժշկվել։ Երբ մարդիկ հրում են ձեզ, վանում են ձեզ իրենցից, իրականում կարող է նրանք ձեզ չեն հրում, ձեզ չեն վանում։ Գիտեք, պես չի միշտ եսակենտրոն լինել, մտածելով, որ մարդիկ միշտ ամեն ժամանակ մեր մասին են խոսում ու մեր մասին են մտածում, այդ մարդիկ իրականում կարող է խոր վերքեր ունենան և լուրջ վերքեր ունենան և մինչև հիմա էլ չեն հաշտվում նրա հետ, ինչի միջով որ անցել են։ Դրա համար չեն կարող ձեզ ջերմություն ցույց տալ, չեն կարող ընդունել ձեզ, սեր ցույց տալ, որովհետև իրենք կարիք ունեն ընդունվածության։ Մարդիկ հնարավոր մեզ մերժում են, որովհետև իրենք են մերժվածության մեջ։ Մի բան էլ կա, սիրելիներ, որ մարդիկ ինչ էլ խոսեն իմ մասին, ինչ էլ խոսեն քո մասին, չի փոխի այն, ինչ մենք կանք իրականում։ Մարդկանց մերժելը չի կարող խանգարել քեզ ապագայում, որովհետև Հիսուս Քրիստոս շարունակես մնալ մարգարե, շարունակես մնալ Աստծո որդի, շարունակես մնալ ուսուցիչ, անկախ այն բանից, թե մարդիկ գիտեին դա, թե չէ, մարդիկ ընդունում էին դա, թե ոչ։ Գիտեք, հնարավոր է ջերմ ընդունեին նրան իրենց քաղաքների մեջ, թե կարող է դուրս անեին իրենց քաղաքից։ Միևնույն է, սիրելիներ, Հիսուս Քրիստոս գիտեր, թե ինքը ով է։ Ուզում եմ հարց տալ այսօր, թե գիտենք արդյոք, թե ով ենք մենք, թե մեզ պետք է, որ մարդիկ ասեն, թե ով ենք մենք։ Եթե մարդկանց թույլ տանք, որ ասեն, թե մենք ով ենք, նրանք կասեն, որ դու ընտամենը հյուսն ես, ընտամենը միայնակ մայր ես, ընտամենը պատանի ես, ընտամենը բաժանված մեկն ես։ Գիտեք, բայց եթե մենք գիտենք, թե ով է Աստված, ապա մենք պետք է հասկանանք, որ մեր կյանքում չի կարող վճռորոշ լինել ինչ-որ իրադարձություն։ Գիտեք, սխալներ կան, որ մարդիկ փակվում են այդ սխալների բանտի մեջ և ամբողջ կյանքում այդ մի իրադարձությունը դառնում է իրենց համար ճակատագրական։ Սիրելիներ, ուզում եմ այսօր ասել, որ ոչ մի իրադարձություն մեր կյանքում չի կարող վճռորոշ լինել և փակել մեզ այդ բանտերի մեջ։ Իրականում մի իրադարձություն կա, որը վճռորոշ է եղել մեր կյանքում և դա տեղի է ունեցել Գողգոթայում։ Երբ Հիսուսն այրուն թափեց ինձ և քեզ համար, երբ Աստծո կառը նայեց ժամանակներից առաջ, և ասեց,
ես կմահանամ քեզ համար։ Այնպես որ ես գիտեմ սիրելիներ, որ նա ընդունել է ինձ, որ նա ընդունում է քեզ այսօր։